Հարգելի գործընկերներ, սկսվում է 7-րդ նստաշրջանի երթական ֆորումի 3-րդ ավականու նիստը, պարոն Ստեփանյան, ինչ շարունակեք։ Հարգելի գործընկերներ, նիստի ներկայ ավականու 13 անդամքը, որն ապահովված է, կարող եք նիստը սկսել, օրակարգի հետ կապված, եթե հարցեր չկան, խնդրում եմ հաստատեք, ովքեր են կողմ, որոշումը ընդունված է։ Օրակարգի առաջի նախագիծն է ներկայացնում Ճամբարակ համայնքի վարչական սահմաններում գտնվող համայնքի սեփականություն հանդիսացող հողերի վարձակալության մրցույթի մասին։ Սա այս նախագծով ներկայացվել է երթական մրցույթի վարձակալության մրցույթների ցանկը, որպեսզի ձեր ժամանակը նաև երկար չզբաղեցնեն, նախապես եթե հնարավորություն ունեցել եք ծանոթանալու, ներկայացված են երթական լոտերը, որը օրենքով սահմանված կարգով մրցույթային երթ է սպասում։ Եթե հարցեր չկան, խնդրում եմ հաստատեք, ովքեր են կողմ, դեմ չկա, որոշումը ընդունված է։ Հարգելի գործընկերներ, առաջարկում եմ հաջորդ 3 նախագիծը մեկ քննարկումով անցկացնել, քանի որ բովանդակությամբ նույնն են։ Եթե առարկություն չկա, խնդրենք Քաշին բաժնի պետ Կարեն Մխիթարյանը զեկուցի։ Հարգելի գործընկերներ, ձեր քննարկմանը ներկայացնում քաղաքացիների դիմումի հիման վրա ուղղակի վաճառքով հողերի օգտարումը ընդլայնման եղանակով։ Եթե հնարավոր է մի փոքր նաև Կարեն մի հատ փոքր մեկնաբանի է դրակալքը։ Հարգելի գործընկերներ, քաղաքացիները դիմել են ընդլայնման եղանակով տրամադրելու նպատակով քաղաքացու հողամասին կից, հողամասը, որ ինքը օրինակ չունի ճանապարհ, մոտեցման հնարավորություն չունի, դիմել է, որ համայնքային հողագծորը մի փոքր մասնիկ բան, որ ճանապարհ ունենա իր հողամասի մոտենալու համար։ Տեր Մխիթարյան, այսինքն այս դեպքում 3-ն է նույնն է։ 3-ն է նույնն։ Դրակալքը ո՞նց է։ Ընդլայնման կարգը։ Ընդլայնման կարգը, այսինքն սեփականատերը դիմում է, եթե կողքը կա համայնքային սեփականություն հող, ոչ իր հողամասի չափով։ Առավելագույնը 50%-ի չափով։ Տրամադրում ենք հողամասը ընդլայնման եղանակով ճանապարհ կամ այլ ենթակառուցվածքների համար։ Կառուցքային դելով, հա։ Այդ պետասնային արժեք։ Իսկ ներելուց մի հարց է, ես տամ նոր օրենքը այդտեղ չի գործում, այսինքն չի գնահատվում, թե կադաստրային։ Ոչ չի գնահատվում, օրենքը թույլ է տալիս ընդլայնումը կադաստրային արժեքով տրամադրել։ Ուղղակի վաճառք։ Եթե այլ հարցեր չկան, խնդրում եմ հաստատեք, ովքեր են կողմ, դեմ չկա, որոշումը ընդունված է։ Հարգելի գործընկերներ, հաջորդող նույնպես 4 նախագիծը երթականության բովանդակությամբ կրկնվում են եւ տարբերությունը ամենատեղ նշված հասցեներն են, եւ խնդրենք Կարեն Մխիթարյանը նույնպես ներկայացնի։ Հարգելի գործընկերներ, ձեր քննարկմանը ներկայացնում հողամասերի նպատական եւ գործառնական նշանակությունը փոխելու մասին, քաղաքացիները ցանկություն են հայտնել ֆերմա կառուցելու կամ ձկնորսությունով զբաղվելու, իրանց գյուղնշանակության հողերը գործառնական նշանակությունը պետք է փոխենք այլ գյուղարտադրական հողերի։ Բոլոր 4 հարցերն էլ նույնն են։ Հարցեր զեկուցողին, եթե չկան, խնդրում եմ հաստատեք, ովքեր են կողմ, դեմ չկա, որոշումը ընդունված է։ Ներկայացնում եմ 41 նախագիծը ձեր քննարկման հարգելի գործընկերներ նոր փողոցների անվանակոչման մասին։ Ելնելով հասցեների նոր տրամադրման կարգից կարիք է առաջացել համայնքում տարբեր բնակավայրերում հասցեների հետ կապված նոր փողոցներ անվանակոչել եւ ցանկով ներկայացված է ձեր քննարկմանը Վահան Արտանիշ ջիպ բնակավայրերում։ Եթե հարցեր չկա, խնդրում եմ հաստատեք, ովքեր են կողմ, դեմ չկա, որոշումը ընդունված է։ Հաջորդ նախագծով Հայաստանի Հանրապետության Գեղարքունիքի մարզի Ճամբարակ
համայնքից դժուր բնակավայրի սահմաններում գտնվող Հողամաս համայնքային սեփականություն ճանաչելու մասին դատարանի որոշումով նշված Հողամասի հետ կնքված պայմանագիրը խզվել է եւ գույքը Հողամասը պետք է հետ վերցնեն համայնքի որպես գույք։ Եթե հարցեր կան կարող են պատասխանել, եթե ոչ, խնդրում եմ քվեարկեք, ովքեր են գոհ, դեմ չկա, որոշումը ընդունված է։ Հաջորդ միավորված ազգերի կազմակերպության անվտանգության խորհրդի կանայք խաղաղության և անվտանգության համար 113-25 բանաձևի դրույթների իրականացման 25-27 թվականների գործողությունների ազգային ծրագիր և ծրագրի իրականացման ժամանակացույցը հաստատելու համասին։ Սա տարբեր համայնքները տարբեր ժամանակահատվածներում նման գործողությունների հետ առնչվել են և որոշակի նույնիսկ ծրագրեր իրականացրել եւ այդ կազմակերպությունը լայնածավալ փաստաթղթ է մշակել հատուկ ճամբարակի համար 25-27 թվականների, որը նաեւ ուղարկվել է ձեր ծանոթացմանը, դա տարբեր երիտասարդական եւ տարբեր հասարակական կազմակերպությունների հետ աշխատանքներն են, միջոցառումներն են, որոնք ցանկով ներկայացված են եւ այդ փաստաթղթում ընդգրկված են։ Կարող եք ամբողջությամբ ծանոթանալ։ Եթե հարցեր չկան, խնդրում եմ հաստատեք, ովքեր են գոհ, դեմ չկա, որոշումը ընդունված է։ Հաջորդ նախագծով հարկերի գործընկերներ հավաքական անդամի լիազորությունները վաղաժամկետ դադարեցնելու մասին մեր գործընկեր Վիգեն Մարտիրոսյան անցել է հավաքանու հետ անհամատեղելի պաշտոնի զբաղեցման աշխատանքի եւ այս նիստը Վիգեն Մարտիրոսյանի վերջի նիստն է որպես հավաքանու անդամ։ Շնորհակալություն տարիների աշխատանքի համար։ Զինվորական ծառայություն։ Ասեք շնորհակալություն, ասեք հաջողություն, շատ հաջողություն, դեմ չկա, որոշումը ընդունված է։ Հաջորդ նախագծով ճամբարակ համայնքի 2026 թվականի տարեկան բյուջեի առաջին եռամսյակի կատարողական եւ գիտություն ընդունելու մասին կզեկուցի ֆինանսատնտեսագիտական բաժնի պետ Վան Գաբրելյանը։ Հարգելի գործընկերներ, ձեր ուշադրությանը ներկայացնում ճամբարակ համայնքի 2026 թվականի տարեկան բյուջեի առաջին եռամսյակի ծախսերի եկամուտների կատարողականը։ Հաշվետվության ամբողջական տեքստը եւ ադրեսատները ներկայացված են գծված հարվածներում, որոնք ծանոթացել եք, կրճատ ներկայացնող եկամտային մասը առաջին եռամսյակում կազմել է 290 միլիոն 813,100 դրամ կամ պլանավորված բանի 22.9%-ը, ծախսային մասը կազմել է 270 միլիոն 541,800 դրամ կամ 18.7%-ը պլանի։ Եթե հարցը չկա, կգարկեք հաստատել այս որոշումը։ Հարցեր զեկուցողին եթե չկա, խնդրում եմ հաստատեք, ովքեր են գոհ, դեմ չկա, որոշումը ընդունված է։ Հաջորդ նախագծով ձեր հաստատմաններ ներկայացնում 2025 թվականի ամենամյա գույքագրման արդյունքները հաստատելու մասին նախագիծը, զեկուցող Վան Գաբրելյան։ Հարգելի գործընկերներ, այս նախագծի հիմնական փաստաթղթերի արձանագրությունները նույնպես ներկայացված են ձեր ուսումնասիրությանը, ուսումն ծանոթացել եք, ընդունում հաստատել 2025 թվականի ճամբարակ համայնքի տարեկան գույքագրման արդյունքները, խոցությունների վերաբերյալ արձանագրությունները կցված են։ Ովքեր են գոհ, դեմ չկա, որոշումը ընդունված է։ Հաջորդ նախագծով արտոնություններ սահմանելու մասին, ինչպես մեր ամեն նիստի պրակտիկայում կիրառվել է, մայր գումարների պարտքի վճարման դեպքում կուտակված տուժի եւ տուգանքները սոցիալապես անապահով եւ խոցելի ընտանիքներին արտոնում են։ Տվյալ դեպքում ցանկում ներկայացնում ենք 4 բնակիչ, 2 ջիր եւ 2 ջրի բնակիչներ։ Խնդրում եմ
հաստատեք, ովքեր են կողմ, դեմ չկա, որոշումը ընդունված է։ Անկերի գործընկերներ, մեր այս նստաշրջանի վերջի ավականունիստը նախատեսում ենք անցկացնել հունիսի 24-ին, ժամը 15:00-ին։ Եթե այլ առաջարկություններ չկա, խնդրում եմ հաստատեք, ովքեր են կողմ, դեմ չկա, որոշումը ընդունված է։ Հարգելի գործընկերներ, սա մեր օրակարգի վերջին հարցն էր, նիստը ավարտվեց, շնորհակալություն։